կարելի է խոսել ձերից մեկի։ Դատավորը ես եմ ու քեզ եմ քննում։ Խոսիր, հայ, խոսիր։ Դմբուզ հարսել։ Շարից, փորձանքից հեռու։ Միացեք։ 4 հանճարեղները 1 լուսանկարում։ Ֆրունզե Դովլաթյան, Եղանկարիչ Զուլում Գրիգորյան, Խորեն Աբրահամյան և Ֆրունզիկ Մկրտչյան։ Պատմական լուսանկար է, հատկապես պատմությունն իմանալուց հետո։ Պատահական մի օր Զուլում Գրիգորյանն ու Խորեն Աբրահամյանը մի վարկյանում որոշեցին գնալ Էջմիածին մկրտվելու։ Բարև ժողովուրդ։ Ճանապարհին վերցրին Ֆրունզե Դովլաթյանին ու Ֆրունզիկ Մկրտչյանին առանց տեղյակ պահելու, ուր են գնում և ինչու։ Էդ ինչ ես խոսում այն մարդ։ Լավ, լավ, նստի։ Երբ հասան Էջմիածին, արդեն երեկո էր, եկեղեցին պետք է փակվեր։ Առաջինը Զուլումը միայնակ մտավ եկեղեցի ու խնդրեց տեր հորը կնքել երեխաներին, քանի որ շատ հեռվից են եկել։ Ապա փոքր Զապորոժեցից դուրս եկան Խորեն Աբրահամյանը, Ֆրունզիկ Մկրտչյանն ու Ֆրունզե Դովլաթյանը։ Ժողովուրդն ապշահար սկսեց նայել կինոաստղերին, ոչ պակաս էլ զարմացավ քահանան, հարցնելով՝ «Միթե նրանք են երեխաները»։ Միանգամից եկեղեցին լսվեց մեծ ու փոքրով, ժողովուրդը շրջապատեց կինոդեմքերին ու հետևեց Մկրտությանը։ Արարողության վերջում տեր հայրն ասաց համբուրեք քավորի ձեռքը։ Ֆրունզե Դովլաթյանը ակնածանքով համբուրեց Զուլումի ձեռքը։ Ֆրունզիկը մի թեթև հայացք գցեց Դովլաթյանի երեսին ու ինքն էլ համբուրեց։ Իսկ Խորեն Աբրահամյանը ասաց՝ «Դուրս գանք, կհամբուրեմ»։ Երբ դուրս եկան եկեղեցուց, լուսանկարվեցին։ Ահա արդյունքը։ Հոգեզավակները մոմերը ձեռքին, կնքահայրը հպարտ կանգնած։ 1968 թվական Էջմիածնի մայր տաճարի բակ։